Մինչև այս պահի դրությամբ ժամը 13:45, հայաքվեի դիտորդները ինչ են արձանագրել, ինչ խախտումներ են արձանագրել և արդյոք դրան այսպես մասշտաբային են։ Դիտորդները շատ բան են արձանագրել, որի մասին ամփոփ կասենք, այս պահի դրությամբ հիմնական խախտումները տեղի են ունենում 3169, 3170 ընտրատեղամասերում։ Այդ մասին մենք ահազանգեր էլ ունեինք նախօրոք, կարծում եմ դժվար չի, դուք ճշտեք, թե թեկնածուներից որի թաղամասն է, հենց հիմա մենք ունենք հաղորդում արդեն տալու մասին տեղեկատվություն, վիդեոն արդեն տվել ենք ԶԼՄ-ներով պտտվում է, տեղի է ունեցել բաց քվեարկություն, որի արդյունքում հանձնաժողովի նախագահան ոչ թե կանխել է այդ քվեարկությունը, պետք է ոչնչացներ ծրարը և նորը տային, ասեին մտի փակ քվեարկի, այլ գցել է քվեատուփի մեջ, ենթադրում եմ տեսնելով, թե որ համարին է քվեարկել։ Վիդեոն ձեզ կտրամադրենք, եթե արդեն չենք տրամադրել, հիմա կարող եմ ձեր ներկայությամբ էլ զանգեմ ոստիկանություն, հաղորդումը ներկայացնեմ։ Մինչ այդ նաև ասեք, թե ինչ բնույթի խախտումներ են եղել։ Բնույթի, ինչ բնույթի խախտումներ են, տարբեր տեսակի, օրինակ տեղեր կան, որ մենք տեսնում ենք, որ անդադ նույն մեքենաներով մարդիկ են բերում, նույն 69, 70 տեղամասի մոտակայքում մշտապես կուտակումներ կան։ Կան, որ հենց ընտրատեղամասի տարածքից, ասենք 20-25 մետրի վրա տարբեր թեկնածուների գովազդներն ա դրած, համարն ա դրած, տարբեր են, տարբեր բնույթի են, անդադ ստանում ենք, մոտավորապես սենց մի 5 րոպե ինտենսիվությամբ անդադ տարբեր տեղերից գոնե ինչ-որ ազդակներ ստանում ենք, ինչ-որ տեղեր փորձում ենք լուծել, օրինակ հիմա մի ընտրատեղամասում, եթե չեմ սխալվում, 3157-ում բանակցում ենք, որպեսզի թույլ տան մեր տեսածը արձանագրենք, հանձնաժողովի նախագահան դեմ չի, քարտուղարը չի արձանագրում, պատճառաբանում է, ասում է, դե որ դուք էս արձանագրեք, ես էլ կարձանագրեմ, որ դուք մեր դիտորդը անդադ դուրս ա գալի ծխելու, ասենք պատկերացրեք մակարդակը, էլի։ Այսօր էլի տեղ եղել ա, օրինակ ես մտել եմ քվեարկելու վայրի հենց անմիջապես կողքը դուռ ա եղել, պատճառաբանեցին, որ սանհանգույց ա, էս այն ա, ես ուղղակի տենց բարեկամաբար խնդրեցի, որ պլոմբեն դուռը, որպեսզի ոչ մեկ չմտնի, դուրս չգա։ Սանհանգույց չէր իրականում էլ պարզվեց, ինչ-որ հավաքարարի գույքը պահելու վայր էր, տենց։ Տարբեր բնույթի կա, բոլոր ընտրատեղամասերից ահազանգեր ստանում ենք մեր դիտորդներից, որ կոնկրետ ԿՊ-ական հանձնաժողովի անդամներ կամ բաներ անդադ ճշտում են մեր հենց կոնկրետ, գալիս են հայաքվեից, ով ա, խնդրում ենք մի հատ ձեր բեջը ստուգենք, ձեր ինչ-որ բաներ են փորձում գտնել, անուն ազգանուններն են գրառում գնում, չնայած դրանք բոլորը բաց են, ԿՀ կայքում կախված ա, մերոնք բոլորը բեջերով ապահովված են, խնդիր չկա, եթե ինչ-որ մեկի մոտ QR-ն էլ հանկարծ չաշխատի, մեր խնդիրը չի, մենք կայքից տպել ենք, այնպես որ մեր պատճառով չի կարող որևէ խնդիր լինի։ Այս պահին սպասում ենք, ուզում ենք զանգել ոստիկանություն։ Ես կդնեմ բարձրախոսի վրա, որ դուք լսեք։ Ոստիկանություն։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Գյումրիից եմ զանգահարում։ Այո, ես ասեք։ Ընտրատեղամասերից մեկում ես հայաքվե դիտորդական առաքելությունից եմ։ Տեղի ա ունեցել բաց քվեարկություն, մենք դա տեսանկարահանել ենք։ Գյումրի որ ընտրատեղամասում։ 3169 ընտրատեղամասում, վիդեոն ունենք։ 69։ Այո։ Հասցեով կարող եք հստակեցնել Գյումրի։ Հասցեով կարող եմ, մի վայրկյան։